Ողջույն ժողովուրդ ջան, այսօր օրը կիրակի է, գիտեմ որ կամ հանգստանալու գնացած կլինեք, կամ տանը ամեն դեպքում աշխատանքային օր չի։ Ուրեմն հետաքրքիր հարցադրումներ կան։ Հիմա ես գտնվում եմ Վայոց ձորի մարզի Նոր Ազնաբերդ գյուղում։ Սա սահմանամերձ գյուղ է հանդիսանում։ Ես ափսոս հիմա ծառերի միջով անցա, ձեզ ցույց կտայի բարձունքները, որտեղ որ ու պոստերն են։ Մոտավորապես այսպես մի դրախտավայր է, սենց ասեմ։ Այս վերևը բարձունքներն է արդեն, այնտեղ գյուղի ծայրում անգամ տուն կա, որ տունն է, հետևն է ընկնում մեր հին պոստերը։ Փոքր գյուղ է ինքը ընդհանուր առմամբ իր մեծ խնդիրներով, չնայած պետք է ասեմ, որ այստեղ բերող ճանապարհը հիանալի վիճակում է, հիանալի։ Մինչև մեր հետևորդները հավաքվեն, ցույց տամ ինչ դրախտավայրի մասին է խոսքը, այսպես փոքրիկ առվակով։ Ուրեմն ես այստեղ եկել եմ քաղաքացու խնդրանքով, կապված սահմանամերձ գյուղերի ծրագրերի հետ, գիտեք երևի այդ տուն ունենալու, տուն ձեռք բերելու հետ կապված որոշումներ կան, որոնք որ կուզեինք հասկանալ, այսինքն հիմա կփորձենք բարձրաձայնել, որովհետև այնտեղ հարցեր կան, որոնք չենք հասկանում, մենք բոլորը շատ լավ հասկանում ենք, գիտակցում ենք, թե սահմանամերձ գյուղի բնակչությանը այդտեղ պահելը, այդտեղ զարգացնելը ինչ կարևորություն ունի, դա առաջնագծի թիկունքն է։ Ու բնականաբար մեր քաղաքացիները ոչ բոլորն են համաձայն սահմանամերձում ապրել, հենց սահմանամերձի ստատուս ունեցող գյուղերի մասին է խոսքը։ Ուստի պետությունը երբեմն որոշումներ է ընդունում, որպեսզի մի փոքր համ թեթևացնի սահմանամերձի գյուղացիների, ապրող մարդկանց, քաղաքացիների խնդիրները, մյուս կողմից խրախուսի, որպեսզի մարդիկ ցանկանան գալ ու ապրել այդ վայրերում։ Մեր ընկերուհին, տիկին Մարգարիտան, Երևանում են իրանք ապրում, ինչ-որ մի օր, ինչ-որ մի պահից որոշում են կայացրել, դեռ կառավարության որոշումները չի եղել, երբ որ այդ որոշումը կայացրել են, որոշում են կայացնում ապրել նման վայրում ու ընտրում են Նոր Ազնաբերդը։ Ասեմ, երբ որ վայքից դուրս եք գալիս, աջ եք թեքվում Զարի թափ, այդտեղից խնձորուտով գալիս եք դեպի այստեղ, շատ շատ հիանալի տեղ է հանգստանալու համար եւ այլն, եթե լինեն հանգստատներ այստեղ, վստահ եմ նու չեք կտրվի մի դրախ։ Ուրեմն տիկին Մարգարիտան գալիս է տունը ընտրում, առնում է տունը, նո տունը ասելը որն է, բնականաբար լքված տներից մեկը երևի ժամանակին լքված, հետո դրանից մի կարճ ժամանակ հետո, խոսքս 1-2 ամսվա մասին է, դուրս է գալիս կառավարության որոշումը, կապված մինչև 16 միլիոն վարկերի հետ։ Հիմա մենք կնստենք մի քիչ զրուցելու սուրճի սեղանի շուրջ ու միասին կխորհենք, եթե ցանկություն ունեք, կարող եք մեզ հետ լինել այդ մտորումների մեջ ու կխնդրեմ, որպեսզի տարածեք, որովհետև այս հարցերի պատասխանները միշտ չի, որ քաղաքացում ընկալելի է, կամ եթե կան կլինեն հարցեր, որոնք գուցեև չունեն էլ պատասխան կամ ուշադրության չեն արժանացել։ Տիկին Մարգարիտա ջան, եթերում ենք։ Բարև ձեզ։ Ահա, մեր գալիքը։ Ինչ անենք, առաջանանք, նստենք, որտեղ նստենք, որ հանգիստ զրուցենք այս թեմայով։ Գնանք մեր կիսակառույց տունը։ Եկեք գնանք իր կիսակառույց տունը։ Այո։
Victor ջան, եկեք գնանք լավ, եթերում ենք, հետո սուրճը։ Բարև ձեզ։ Այսել, գիտեք ով է։ Սև շուրմն է։ Չէ, մենք սև եմ ասում, ճանապարհին էլ, որ գալիս ես դեպի ես գյուղ։ Նախ չես սպասում, որ հեսա կբացվի մի հատ բնակավայր, որտեղ այդպիսի սիրուն լեռներով, դաշտերով, ծաղկա շատ, այսպես ծաղիկներով լիքը։ Այստեղ ամեն տուն ոնց որ մի լճակ ունի։ Հա, ամեն տուն իսկականից իր սեփական լճակը ունի, ձուկ ողցալու։ Ձուկ բռնելու սիրահարներին նույնպես սիրով հավիրում են, իսկապես եկեք, այնտեղ լճերը կան, ապսուս ցույց չտվեցի։ Հավի ձեր գնալ գալով գյուղը կաշխուժանա էլ, ոտներս խերով լինի։ Բարև եկեք։ Խնդրեմ, այս դռնով էլ հենց մտանք։ Ահա, խոսքը այսպիսի տան մասին է, որը Վիկտորն ու Մարգարիտան վերցրել են, արդեն արդյունքում ոնց որ գործ է կարել, ես չեմ հասկացա։ Մենք այս տունը գնել ենք 22 թվականի մայիսին, մինչև ինչը ստիպեց ձեզ, որ մենք վերադարձել էինք հայրենիք հեղափոխությունից հետո, ու պատերազմից հետո հասկացանք, որ Երևանում ապրել պետք չի, մենք Երևանում տուն ունենք, մեր երեխաները Երևանում են ապրում, մենք երկուսով բժիշկներ ենք, ու որոշեցինք, որ պետք է պիտանի լինեն, ու անձնական օրինակով, հա, սահմանամերձ գնել, օգտակար լինել, որ սահմանին մարդ ապրի, որովհետև այ իմ մեջքի հետևում մի քանի 100 մետրի վրա, կարելի ասել, սահմանն է, որտեղ կանգնած են մեր զինվորները, ու իրանք պետք այմանան, որ գիշերը այս տանը լույս է վառվում, մյուս տանը լույս է վառվում, որ իրանք ընդեղ պինդ կանգնեն, որ իրանք վստահ կանգնեն, դրա համար էլ առանք։ Ու ուզվելու բան էր, ոչ միայն, այսինքն որոշվա կոննա եղա, թե Մարգարիտա, իլը թե սենց միամիտ նստելու որոշել է։ Չէ, սենց չի, մենք գնում էինք Սիսիան, տարբեր ընտանիքներ, ասենք ինձ զովացնեին տարիքներին, օգնություն գանում, մի անգամ ճանապարհ մի հատ հովի հանդիպեցինք, մի հատ պիտամ ձերեք մարդը սենց դեմը կշատ էտ իրա ոչխարներին գնում էր, ասենք մի հատ կարնենք, հետը զրուցենք էլի, Ռոման Բաղդասարյան ասեց, մի հատ զրուցենք, տենանք էս մարդ կարող այն չոր նարդ բան ասի, էս մարդ ասեց, ինչ ենք անում ստե, տղեք, ասեցինք, բան է, օգնություն ենք բերել է զովասների, ընտանիքների, ընդիրավորների բան, ասեց, ձեր օգնությունը, պատկերացրեք, մեր հեջ պետք էլ չի, եկեք ապրեք ստեղ, որտև հող ապրողն է պահում, այդ օրվանից այդ միտքը մտավ գլուխներս, խրատի նման մի բան է դարձել, ոնց որ ասաց ինքներ, կինս էլ օժանդակեց այդ միտքը, ավելի բանարեց, ասաց անպայման գնանք, մենք շատ տեղեր ենք մանեկել, այս վերջի կետն ա եղել, որ եկել արել ենք, սրանց առաջ մենք Աղնջաձորում, Աղնջաձորը որտեղ է, պատմությունը չհասած Եղեգնաձոր, հետո բնունիսում որտեղ, Սևսում, Հորսում, ինչ գյուղ ասես նայել ենք, հետո սա եկանք, տեսանք նախ, որ սահմանամերձը մեր դուրն եկավ, էտի հարևանները մեր դուրը եկան շատ, քանի բնակչություն ունես գյուղը, ուրեմն կան 36 տղամա, ես կարամ թվերով անգիր ասեմ, որովհետև ես ուսումնասիրել եմ, որտև ես տեսնում եմ մեր երկրում շատ հայրենասերներ կան, տեսնենք սահմանամերձ մի հատիկ գյուղում, ուրեմն գյուղեր կան, ես միակը չի, ես պետական գաղտնիք չի, բայց շատ ցավալի փաստ է, ուրեմն փաստացիորեն մեր մոտ ապրում են 71 մարդ, դրանցից 36-ը, հիմա ոչ կասեմ, 36 տղամարդ, 35 կին, ուրեմն որից 17, 0-ից 15 տարեկան են, 19 երեխա, ունենք 16-ից 62 տարեկան, 43 մարդ, ունենք 63-ից բարձր 9 հոգի, հաշմանդամություն ունեցողներ 9 մարդ ունենք, որոնցից 3-ը պատերազմի մասնակից են, ունենք հաշմանդամություն ունեցող ուրիշ 10 հոգի, միայնակ մայր ունենք 2 հոգի, 6 նպաստառու ունենք, գյուղից դուրս եկած 18-ից բարձր
11 մարդ։ Օ։ Ուրեմն ապրում են ներկա պահին 4-ը 18-ից բարձր։ Մանկապարտեզ չունենք, դպրոց չունենք, մանկապարտեզ գնում են Վանում, Զառիթափում, դպրոց գնում են Խնձորուտում։ Սա Զառիթափ մոտավորապես 10-ականի կիլոմետր է։ Հա, հա։ Ճիշտ է, ճանապարհը շատ լավն է, որտեղ ոչ մի խոս չեք կարելի ասել, երևի անգամ մայր ճանապարից M4-ից ավելի լավն է։ Շատ սիրուն է ու շատ հետաքրքիր բնություն է, տարվա բոլոր եղանակները։ Ժողովուրդ, ես անկեղծ եմ ասում, եթե կունենաք արտերկրից հյուրեր, ով ուզում է գյուղ, հայկական գյուղ, որտեղ նաև շնչելու օդն է լավը ու ծառը շատ է եւ այլն եւ այլն, խորհուրդ եմ տալիս անպայման բերել այստեղ։ Հիմա տան պատմությունը մտնենք երևի մի հատ տունն էլ նայենք ու պատմությունը սկսենք կապված կառավարության որոշման, բանկերի եւ այլնի հետ։ Այս տունը եղել այստեղ որ գնել ենք, այստեղ գոմեր են եղել։ Այստեղ հա, այստեղ որ դուք եք քանդել, հա։ Քանդել ենք, որ սիրունացնենք, տեսքի վերել։ Այստեղ 4 հատ գոմ քանդել ենք։ Քանդել ենք, բայց այս է երևի գոմերը։ Հա, այնտեղ էլ։ Մեն վերեմ։ 2 հատ առանձին գոմ է, հա։ Լույս ունի։ Ոչինչ, երևում է, երևում է, ինձ երևում է։ Եկեք, լույսը ունենք։ Ոտներս խերով լինի։ Զրոյից, զրոյից ոնց որ իրան հիմնան օրոքում եք, հա, ասած կարելի է ասել։ Հա, հիմնան օրոքում ենք, իհարկե։ Որովհետև կոյուղի չկար, ջուր չկար, այդ ամենը դրսում էր, բայց եթե պիտի մարդը գա գյուղ, պետքա գյուղական պայմաններում, բայց պիտի հարմարավետ տանա։ Հաստատ, ցանկին ու նա բոլոր սենյակները ունենալու են իրանց անհանգույցը, ջուր, ցնցող։ Իսկ գյուղի ապրողների հետ խորհրդակցում եք, այստեղ ո՞նց ընդունված տունը սակել, տան մեջ ինչ լինի։ Ոչ լինի մշակութային, տես ավանդական բաներ կլինեն տարբերությունը։ Տան մեջ տես հարևանների տներում տես առանձնապես գյուղական կոլորիտ չի պահպանված, ոնց որ սովորաբար սեփական տներում, ասենք Երևանում ամուս գյուղերում, բայց մենք շատ ենք ուզում, որ լինի գյուղական տուն, գյուղի տուն։ Իսկ հնարավոր է սարքեք, եթե հյուրեր ընդունեք, որ բանը հյուրատուն։ Հյուրատուն, հա։ Գաղտնիքա, հեքիաթային գյուղատուն է լինելու։ Գաղտնիքը բացի չէ։ Գաղտնիքը Ստելա Սարոյանն է բացել։ Հա։ Սա լինելու է։ Ստելան եթե կարողա բոլորին է Ստելային։ Ստելային, Ստելայի մատը խառնա մենք այս տունը, հա, որտեղ ինքա ճանաչում է Սարոյանների հետ։ Ասես, ո՞նց է։ Էս նոր մեղվատունն է։ Էս նոր ինքս արքե։ Ինչ։ Մեղվատուն, մեղվատուն։ Հա, ձմեռը մեղրներ ստեր է։ Ահա։ Հա, 10 կոտ փետակ ունենք։ Դե հիշու՞մ եք, ճամփին գալիս ենք, ասես խոսքով անցանք, ասում հիմի այս այդ բնությունը տեսնելով, ասում պատկերացնես մեղ ու պահելու տեղ, իսկ այդ մեղը պահությամբ զբաղվելու տեղ է, իսկ այսինքն։ Երևի ավելի լավ է։ Լավ, շնորհավոր լինի ձեր բռնած գործերին հաջողություն։ Եկեք երևի ավելի լավ դրսում կանգնենք ամեն դեպքում ու այստեղ էլ մի հատ էսպիսի սենյակ, խնդրեմ։ Այս առաստաղը ամենասիրունն է։ Հա, չէ՞։ Ու փորձենք հասկանանք ինչա ստացվել։ Դուք էս տունը գնել եք 22 թվականին։ Մենք էս տունը գնել ենք 22 թվականին մայիսին։ Մայիսին, ահա։ Հետո հունիս ամսին դուրս է եկել կառավարության որոշումը։ Գնել ենք հիպոթեքով։ Հա։ Բանկից վարկ ենք վերցել, հիպոթեքով գնել ենք այս տունը իր տնամերձով, այդ դիմացի տնամերձ այգիով։ Ուհ։ Հետո դուրս է ու սկսել ենք կամաց-կամաց շինարարությունը։ Այստեղ ապրելու հնարավորություն տեսակ որ չկա, այնտեղ ոչ մի բան, ոչ մի բան, այն սկզբից գալիս էինք, մնում էինք հարևանի տանը, շատ լավ հարևան ունենք, բայց այդքան չի կարելի մարդկանց համբերությունը չարաշահել։ Ու երբ որ այդ կառավարության որոշումը լսեցինք, Սահմանամերձ գյուղերի բնակիչներին աջակցելու բնակարանային պայմանները բարելավելու համար, շատ ուրախացանք, դիմեցինք սոցապնախարարություն, որտեղ կառավարությունը սոցապնախարարության վրա էր դրել իրագործում այդ ծրագրին։ Կարճ ասեմ, շատ երկար պատմություն չստացվի, մեզ մերժեցին, ասին, որ դուք արդեն գնել եք դա հիպոթեքով, ձեզ տուն կառուցելու համար փող չի տրվի, անցավ,
mi voroja patasxan statsank nama vormes merjetsin men sharunaketsink mer shinararutune heto mi voro zamanak heto eli piratsink sotsiapnakhararutyun sotsiapnakhararutune ugagi patasxan eten patuhanits arachi harki mes voch mi pashtonia chin tune sotsiapnakhararutyun amvog shpum a yegel et patuhani het achi vray ayo Ասացին որ ցուցակ տվեցին 3 բանկի. Converse Bank, Evoca Bank ու Finca Վարկային կազմակերպություն։ Իրանց վրա դրված, իրանք են գործընկեր բանկերը, գնացեք դիմեք իրանց։ Գնացին դիմեցինք իրանց, իրանք մեզանից պահանջեցին փաստաթղթեր, մեր անձնագրեր, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն փաստաթող անձնագրեր, մեր ամուսնության վկայական, մեր գրանցում Սահմանամերձ գյուղում, իսկ այս գյուղը Սահմանամերձ գյուղերի ցուցակի մեջ է։ Ու վերջ, տարիքային սահմանափակում կառավարության որոշման մեջ չկար, երեխաների առկայություն պարտադիր չի, մենք երեխաներ ունենք, մի խոսքով մենք բոլոր պարամետրերով հարմար ենք շահառու լինելուն։ Դիմեցինք բանկին։ Տիկին Մարգարիտա, մի րոպե կներեք, ինձ անընդհատ ինչ-որ զանգով բանա գալիս, խնդրեմ ժողովուրդ ջան, եկեք մի զանգեք այս ընթացքում ու մի հատ էլ ամեն դեպքում ստուգելու համար կարելի է գրեք ձայնը ոնց է լսվում ու շարունակենք, հա։ Խնդրեմ, Տիգին Մարգարիտա ասեք։ Բանկում մեզ սկզբում, երբ որ գնացինք բանկ, այդ դեկտեմբեր ամիսներ 22 թվականին, դեկտեմբերի 2-ը ծրագիրը եղել էր, կառավարության որոշումը հունիսի 6-ին թե 9-ին, հիմա չեմ հիշում։ Երբ դուք տունը վերցրել եք մայիսին, մենք անկախ բանկից ենք, մենք բանկով։ Դուք ձեր համար վերցրել եք, չեք սпасել։ Հունիսին մեկ էլ հանկարծ լսել եք, որտե՞ս որոշում կա, հա, ու կարելի է ֆինանսից օգտվել, ավելի արագ տունը ոտքի կանգնացնել։ Հետո 2 ամիս անցել է, 2 ամիս անցել է, գնացել ենք սոցիալ, ոնց որ 2 ամիս տված էր աշխատանքային քարտեզ, մշակեն չգիտեմ։ Այսով ա զանգում, մա։ Այսին համար նույնը։ Ի՞նչ է զանգում։ Հա, երևի։ Այ գա բժիշկա, ուրախ թաթով զանգում են, հետո զանգում ներողություն։ Հա, ներողություն, ուրեմն ես էի զանգացել, դու զբաղված ես երեք գալու ճանապարհից, հա։ Հա։ Գնացիք սոցիալ-նախարարություն։ Գնացիք սոցիալ-նախարարություն, այնտեղից ուղարկեցին այդ 3 բանկերի ցուցակը տվեցին ու գնացին։ Առաջի բանկը, որ գնացին, դա Converse-ն էր։ Converse Bank-ում դեկտեմբերի 2-ին դիմում էի մոտ գրած ավագի տանն, այստեղ բանը դեռ չկա տեսակ բանով կնքած ամսաթվով իրանք ընդունել են իմ դիմումը, իրանք այդ ծրագրի մասին ընդհանրապես չգիտեին, ես իրանք հեռախոսի մեջ ցույց եմ տվել, որ կա տես ծրագիր ու իրանք այդ ծրագրի շրջանակներում պիտի աշխատեն, մարդկանց ներգրավեն։ Մի խոսքով, դրանից հետո ինձ կանչեցին, նորից դիմումս փոխել տվեցին, որ կենտրոնական մասնաճյուղ գրեմ, գնացի այս անգամ հրապարակի վրա Converse Bank-ի կենտրոնական մասնաճյուղ, այնտեղ նոր դիմում գրեցի, այնտեղ մեզ բացատրեցին սենց, որ ձեզ հա, դուք համապատասխանում եք, շահառու կարակ լինեք, ուրեմն պիտի բերեք նախագիծ, պիտի բերեք թույլտվություն տոն կառուցելու, պիտի բանկը որոշի ձեզ թույլա տալիս թե չէ, դրանից հետո պիտի գրավ դնեք։ Ինչը գրավ դնեք։ Ինչը որ պիտի, ասենք դուք մարդ եք, ասենք էլ լավ, ես դուրը չէի կարել, որոշում եք դա համանամերձ ապրում, չէ, մի ոպե։ Ոչ մի բան, Երևանում ապրում եք։ Չունեմ Երևանում, չունեմ։ Որպես այսպես անձնական օրինակով վեր կենալ գալ ապրել համանամերձում, ինչը պիտի գրավ դնեք։ Ես չգիտեմ ինչը պիտի։ Պետք է գրավ դնեմ այդ հողը երևի, կամ այս որը որ որի վրա ուզում եք առնել։ Չէ, դա արդեն առել եմ, արդեն իմ սեփական։ Չէ, եթե անգամ այդ էլ չունեք դեռ, եթե անգամ դա էլ չեք առել։ Չէ, այդտեղ այդ ծրագիրը համանամերձ գոտում բնակվող մարդկանց համար է, մենք գրանցում ենք։ Հա, արդեն բնակվող։ Հա, հասկացա։ Էս մեր տնամերձը մեր իմ սեփականությունն է։ Ես դա պիտի դնեմ գրա։ Ես դա չեմ կարա, ես անձամբ չեմ կարա։ Դա ինչ որ հիմա ես ասում եմ, դա վերաբերում է ոչ թե մենակ ինձ, այլ հարևաններին, մյուս համանամերձ գյուղի բնակիչներին, բոլորին։ Բայց կոնկրետ մեր դեպքում մենք չենք կարա գրավ դնենք սա, որտեղ մենք սա հիպոթեկով առել ենք, արդեն գրավի տակ է այս ամենը։ Հիմա մեզ ասում են, դու կարող դնեք գրավ ուրիշ անշարժ գույք, ասենք Երևանում մենք ունենք տուն, այդ տունը ես պիտի դնեմ գրավ,
Հիմա հարց, որտեղ է մնում պետության աջակցությունը, եթե պետությունը երաշխավորում է բանկին, որ ես ա կսարքեմ ու կգամ ստե կապրեմ ու պետությունը փակում է այդ գումարը իմ փոխարեն, տենց ա չէ ստացում, ես դա չեմ հասկանում, որ ես այդ տունը սարքեմ ու ապրեմ ստեղ, ոչ կվաճառեմ, եթե անգամ գրավ դնեք ձեր ունեցածը, ասենք թե հիպոթեքա ունեցածը դնեք, Դինել ջան, այս ամբողջը մենք առել ենք 2.900.000 դրամով, հիմա մենք սարքելու համար բնականաբար մի 5 անգամ ավելի շատ է պետք, բայց հիմա բայց գրավը ինչ անշանակ, պիտի գնահատեն, ենթադրեն գնահատեցին այդ 2.900.000 դրամը, բայց այդ գրավը տալիս են միշտ դրա 70%-ի չափ. Այսինքն դրանցը չի, այսինքն մեկ տարկում է սահմանամերձ գյուղերում պետական աջակցությամբ սեփական տուն կառուցելու ծրագիրը, որը հնարավորություն կտա շահառուներին պետական աջակցությամբ կառուցելու անհատական բնակելի տուն սահմանամերձ 80 բանակավայրերում։ Ձեր տունը մտնում է 80 բանակավայրերի մեջ, անցանք առաջ։ Ըստ ԱՍՀ կառուցվածքային ստորաբաժանումների առանձին գործառույթները համակարգող խորհրդական Գայանե Ղարագյոզյանի, ծրագրի նպատակը սահմանամերձ գյուղերի համաչա և կայուն զարգացումն է, սակայն հատկապես անապահով ընտանիքների, ցածր եկամուտ ունեցողների բնակարանային խնդիրներ լուծելու։ Ծրագրի շահառու կարող են դառնալ այն ամուսինները, որոնք ունեն ԿԿԱԳ ու գրանցված ամուսնություն, ունենք, որոնք ունեն ցանկություն կառուցելու տուն սահմանամերձ բնակավայրում, ունենք, ունեն հողամաս կամ կիսակառուցենություն համապատասխան թույլատվությամբ նշված գյուղական բնակավայրում և ունեն դրական վարկային պատմություն։ Համ տունն ու հողը ունեն, համ դրական պատմությունը ունեն, ու շատ լավ դրական պատմություն։ Կառուցելու թղթաբանությունը ունեք։ Կառուցելու թղթաբանությունը ինչ նկատի ունի։ Այսինքն շինթույլտվություն հանած ունեք։ Մենք ոչ մի չենք փոխել, մենք մեջը փոփատանը փոխելու մասին ցուցում ենք։ Չէ, չէ, եթե դուք ստեղ կարող եք շինթույլտվություն ունենալ, այսինքն դա չունեք, դա պետքա լրացնեք դուք։ Հիմա դուք պետքա դիմեք ձեր մարզպետարան, որ դուք ուզում եք։ Դե քո կարծիքն է, ասում դա։ Հա, հա, դուք պետքա դիմեք մարզպետարան, որ դուք ստեղ ուզում եք կառուցեք այս բնակարանը կամ այս տունը կամ այս տան վրա ուզում եք փոփոխություն արեք, sense նոր նախագծեր կկազմվեն, նախագծերը կհաստատեն, կտան ձեր ձեռքը, դա կլինի այս թուղթը, որը որ պահանջում է այս կետը պետությունը ձեզանից։ Իսկ հետո ինչքան ինչ երաշխիք, որ այդ ամենը անելուց հետո ե հաստատ, հիմա հեսա ասեմ, ամուսիններից գոնե մեկը պետք է ունենա ՀՀ քաղաքացիություն, երկուստեր, ակնկալվում է, որ մինչև 2023-ի ավարտն առնվազն 300 ընտանիք սահմանում է բնակավայրում կառուցի իր տունը, իսկ մինչև 24-ի ավարտը շուրջ 550 ընտանիք։ Հիմա նայեք, ստեղ պետության կողմից սուբսիդավորվող չափը վարկի մայր գումարի գծով կազմում է մինչև 16 միլիոն դրամ և դրա նկատմամբ հաշվեգրվող մինչև 13% տոկոսագումար, այսինքն եթե շահառուն բանկից ստանում է 16 միլիոն դրամ վարկ 13%-ով 10 տարի մարմաս ժամկետով, ինքը որևէ պարտավորություն տվյալ վարկի շրջանակում չունի, ամբողջը իրականացնում է պետությունը։ Հիմա այսինքն եթե դուք ծրագրից օգտվում եք, ձեզ համար պետությունը բանկից վերցնում է 16 միլիոն դրամ մինչև, հատկացնում է ձեզ, դուք գալիս եք ձեր տունը կառուցելու և այդ գումարի հետ կապված դուք որևիցե պատասխանատվություն չունեք, հետևություն, որ բանկը չի կարա ձեզանից գրավ վերցնի, եթե դուք պատասխանատվություն չունեք գումարի հետ կապված, բանկը ինչի ձեզանից պետքա գրավ վերցնի։ Եկեք այս հարցը թողնենք կառավարության ներկայացուցիչներից թող պատասխանեն, այսինքն ինչ ստացվեց, սաղ թղթաբանությունը նորմալ է, բանկը ուզում է նաև գրավ, այո, այս մեթ հասկանանք, այս է առաջին հարցը, կարա սենց բան լինի, բանկը որպես իրանց շահառու չի
ներգրավում ծրագրի շարու չի ներգրավում։ Ու իրանց որպես անհատական հիփոթեք ձևակերպող մարդ է դիտարկում։ Էդը ինչ են ակեն կգրան քաղաքում էլ տուն կարը։ Էդի որտեղ էլ ուզես կանես, այդտեղ սահմանամերձ գոտին բնակեցնելու էս ծրագիրը, ոչ իմաստը կորցնում է։ Այսինքն պետությունը մարդուն տալիս է 16 միլիոն դրամ, որ ինքը գնա այդ հնարավորությունը ձերքը գնա տուն ձերբերի։ Էդ ամենը հասկանալով հնարավորինացել են։ Չէ, էսի մենք հիմա փորձում ենք նաև հասկանանք ընդեղ որ տենան ինչ խնդիր կա, չէ՞ որ մենք հիմա այս խնդիրը ուզում ենք տվյալ պարագայում այս հարցը մի հատ ձեր պարտավորությունը ունենալու է, միայն եթե ձեր, ասենք, նախագիծը կազմելա օրինակ 20 միլիոն դրամ, ձեզի բանկը եթե տալիս է 20 միլիոն դրամ, այդ 20 միլիոն դրամից 4 միլիոն դրամը բնականա։ Օրինակ ձեր պատասխանը։ Հիմա ձեր պարագայում ինչ է ստացվում։ Ամենը անում եք, ձեզ մեկը ասում են պիտի բերեք բան դնեք, գրավ դնեք, գրավնել եսի մի գումար չի։ Չենք շարունակել անել, որտեղ անիմաստ է, ինչը պիտի դնենք։ Իսկ այդ ծրագրի մեջ գրավի մասին խոսք չկա։ Ոչ, դա բանկում են բացատրում, ծրագրի մեջ գրավի մասին կարա խոսքին։ Երեք բանկերն էլ այդտեղ նույն բանն են ասել։ Այո, Կոնվերս բանկում են Ֆինկոն, ճիշտ ասած ես չեմ գնացել։ Դուք նշել եք, որ կոնկրետ էս պետական ծրագրից եք։ Այո, այո։ Իսկ շահառուներ կային այնտեղ նոր։ Ես հարցրել եմ, մեկ առաջինն են եղել։ Բայց վարչապետին զեկուցել են, որ մի 300 հոգի։ Ես նայում էի ազգային ժողովում հարցը պատասխանը, պատգամավորից մեկը հենց հարց տվեց այդ թեմայով։ Վարչապետը ասաց, որ կա ինֆորմացիայի պակաս։ Մարդիկ չգիտեն, որ կարող են օգտվել այդ ծրագրից։ Վարչապետը ճիշտ ասում, ինֆորմացիայի պակաս կա, ընդհանրապես ոչ մեկ մարզերում խնդրեմ, սա ինֆորմացիայի մի հատ աղբյուր է, հիմա դրա համար ենք շատ քննարկում, որ ինֆորմացվեն այնտեղ։ Մենք հիմա նպատակը համել դա է։ Ինֆորմացիայի պակաս կա, որովհետև պատասխանատու մարդիկ պետք է հավաքագրեն, ես օրինակ տենց եմ պատկերացնում, պետք է հավաքագրել այդ բոլոր հնարավոր շահառուներին, ցանկացողներին, ովքեր կուզեին դառնան մարզպետարանները, քաղաքապետարանները, գյուղապետարանները, ես չգիտեմ, սահմանամերձ գոտու բոլոր պատասխանատուները պիտի կանչեն իրանց սահմանամերձ գյուղի այդ մեխանիզմները թողենք, ինչ պիտի անեն, որովհետև այդ կուլտուրան մշակույթը մեր մոտ դեռ չկա, որ համայնքի ղեկավարները ընկալեն, որ իրենք քաղաքացու շահերը ներկայացնողն են կառավարությանը կամ ազգային ժողովին կամ այլ, այդ հենց չենք հասկացել մենք։ Այո, անմիջապես ձեզ ասել եմ, որ պետքա գրավ դնեք։ Այո, մենք երկուսով ենք։ Նայեք, որովհետև շահառու հանդիսանալու էս ինչը որ պետքա դուք ունենաք համապատասխանեցի, միակ բանը որ դուք չունեք, էս կառուցապատման որոշումն է ձեր։ Մենք չենք ձեր գերել այդ կառուցապատման որոշումը, որովհետև մեզ ասել են պետքա գրավ դնեք, իսկ մենք մտածել ենք, որ ու գրավի 70%-ը պիտի ձեզ նա դες խոլ ինֆորմացիան ասե կառավարության ծառայից զա։ Այ հենց դրա համար ուզում եմ այն միտքը շարունակենք, որ վարչապետին զեկուցել են, որ մի 300 հոգի կարծես թե օգտվում է։ Դուք այդ հարցը ոնց հասկացա տվել եք բանկում, ասել եք, չէ՞։ Ասա, այո, հարցը մարդ կամ օգտվել է, ասեցի ոչ։ Ասեցին ոչ։ Իսկ ոնց եք պատկերացնում, ինչի ոչ։ Նմանատիպ խնդրի են հանդիպում։ Հնարավորա որ մարդ է, հետո ես փորձեցի սոցցանցում հարցում անցկացնել։ Գրառում արեցի, ասենք ծանոթներ, ընկերներ եւ այլն, շատ մարդիկ, ովքեր որ սահմանամերձերում ապրում են, իրանք արձագանքեցին, որ դա շատ լավ ծրագիր է, շատ լավ գաղափար է, ինչ լավ կլինի։ Մի մարդ ընտանիք էր, Ղափանից ամուսիններ էին, որոնք սահմանամերձ գյուղում, այդ Ղափանի մոտ, չեմ հիշում որ գյուղում։ Մեկին հան չի կարող։ Ինչ են օգտվել, ինքը գնացել է բանկ, իրան ասել են, գնա SSS բեր, բայց ինքը չի հասել դեռ այդ այդ Կոնվերս բանկն է ղափան, բայց ինքը չի հասել դեռ այդտեղ, որ պիտի ասեն։ Իսկ ո՞վ ասել, որ անմիջապես շահառուն պետք է ներկայանա բանկին։ Կարո՞ղ է սոցիալ նախարարությունը։ Ասա, այսինքն սոցիալ նախարարությունը ուղղվում է միանգամից բանկ։ Այո, հասկացա։ Հիմա ձեր դերի մեջ կա մի պակաս թուղթ, այդ թուղթը դուք լրացրեք ու դիմեք բանկին։ Ո՞րը։ Կառուցապատման որոշում է ձեր։ Այո, ըհը, այդ թուղթը երբ որ ունենում եք, դա շին թուրտվությունն է ձեր մարզպետարանի կողմից։ Դուք այդ թուղթը ունենակ, դուք ամբողջովին դիմենք թող այդ ժամանակը մերժեն, ու այդ մերժման թղթով արդեն մենք դիմենք կառավարությանը, ասենք լավ, այլ ինչն է պետք, չէ՞։ Կարող է կառավարությունը կարողանա բանկերին արդեն հարցադրում, ասի, չհասկացանք, մենք որոշում ունենք, ձեր հետ էլ աշխատում ենք, որնա խնդիրը, որովհետև կարող հանգիստ քաղաքական բան լինի տակը,
sabotajul nimeni. Ne vom vorba bankeri masov, heci masov, bani, mecanici scăruri, este cam vorun cu vor. Înțelegi ce am vorbit? Înțelegi cum ai atent pe tu ce ne poți cancela ai gumare, bankeri prosto forțele. Ce? Ce? Gumare. Ana ta când a fost cancelat. Hei, tomi, că xantreng, Zorjan, elem xantrum, şa taratec, vor pesi es mijlocov, harainat vor temanere. Հասնեն համապատասխան տեղեր, որովհետև ես վստահ եմ, շատ հնարավոր է կառավարությունում են նստած մարդիկ, այնքան էլ չեն պատկերացնում, մինչև պիտի ասենք, չէ, որ իրենք չեն կարող այն հիմնական իրենց աշխատանքը գործառույթը թողնել, ընկնել, տեսնել ինչա, սրանք հենց օգտակար են լինում։ Հիմա տեսեք, մի խնդրի վրա էլ եմ ուզում ուշադրություն գրավել համապատասխան մարմինների, ովքեր որ այս որոշման հետ առնչություն ունեն։ Իրազեկման մասը չափազանց թույլ ու վատն է, ինչ իմաստով։ Գյուղում ապրում են այս մարդիկ։ Գիտեք, բոլորը չի, որ ձեր տերմինալոգիան կարող են հասկանալ։ Սա ոչ թե այս մարդկանց խելքի պակասից է, այլ մասնագիտական տերմինալոգիա, ասենք օրինակ, եթե ես հիմա ռեժիսորական տերմինալոգիայով խոսեմ կինոյի մասին, դժվար թե մեր քաղաքացիների 80%-ը հասկանան, թե ինչից եմ խոսում։ Ոնց որ բժիշկներն են, չէ՞, գնում ես նշմատուցած տերմինալոգիայով բան են խոսում, չես հասկանում, հետո վերջում պարզվում է, նա գրիպ էր, մրցել է, դե կանցնի։ Նույնը տնտեսագիտության մեջ է, էլի ինչ որ սենց լսում ենք, հա, շատ լավ է, որ այտենց լավ գիտենք ու նաև ձայնագրելու ֆիքսաց ունենալու մասով այդ տերմինալոգիա պրոֆեսիոնալ լեզվով ներկայացվում է, բայց կարիքը կա քաղաքացուն հասանելի լեզվով բացատրելու, հստակեցնելու դետալները։ Այո, դրա կարիքը կա, որովհետև պատկերացրեք, որ դուք օրինակ նստած եք Երևանում ու սահմանամերձ գյուղում ապրող մարդը նենց չի, որ ամեն օր նստել գրքերը կարդացել, որպեսզի տեսնի ինչ է։ Ստեղ օրվա իր առօրյան շատ բարդ է գյուղացի մարդու, էլի ժամանակը գյուղացի մարդու լրիվ ուրիշ ձև աշխատում, քան քաղաքներում։ Գյուղում ապրող քաղաքացու առօրյան լրիվ ուրիշ ձև է, առավոտը դուրս եկավ իր հոգսերն է, երեկոյան եկավ, արդեն այնքան հոգնածա լինում, հիմնականում պարկում քնում է, կամ կարող ասես կես աչքով էլ լավ, մի հատ էլ լուրերը նայի նոր քնի։ Այս ամենը պետք է հաշվի առնել։ Եվ այստեղ է, որ ես միշտ բան եի անում, վարչապետն էլ, որ դուրս է գալիս այցելությունների, երբեմն մտնում է գյուղեր, ես ու սկսում եք, տեսնում եք, չէ՞, ժամանակ գյուղացիները ինչ հարցեր են տալիս։ Տալիս են հարցեր, որոնց պատասխանները կա, ուղղակի տեղը չգիտեն այդ պատասխանի, ու այդ պատասխանները չպիտի տա վարչապետը, այդ պատասխանները պիտի տա համայնքապետարանը։ Համայնքապետարանները ամենայն հարգանքով բոլորի հանդեպ, այս համայնքի ղեկավարին էլ չեմ ճանաչում, ամենայն հարգանքով, սրա մասը չի, այդ գործելա ոչի մշակույթի բացակայության մասին է, որ կառավարությունից որոշում է իջավ բան, մարզպետարաններ մարզպետարաններից, համայնքապետարաններ համայնքապետերը բերեցին պատով, պատին թուղթը կպցնելով է, մի հատ գյուղով շրջեր, գյուղերում սենց է, մեկին մի հատ բանը ասես, սա գյուղի կիմանա, դժվար չի, անպայման պետք է գյուղ սովետի նիստանել է, տես չէ էլի, բայց մի հատ գյուղը շփվի բան արա, համայնքի ղեկավարի գործը ո՞րն է, ասենք քիփիլիկ գյուղեր են, հայկական գյուղեր, էլի հա, նոր նայեցինք, 70-ի մարդ է ապրում, դա 70-ից մեկի երկուսին նորմալ նկարագրես, մնացածը կգնա, կունենան ավելորդ, արդեն խնդրեմ թող գան տան։ Ու բոլորս ենք հասկանում սահմանամերձ գյուղի կարևորությունը, սահմանամերձ գյուղում ապրող քաղաքացու կարևորությունը, ու այո, ամեն մեկս որպես քաղաքացիներ պիտի գերագնահատենք նրանց այդտեղ ապրելը, մեր հարմարավետությունից դուրս։ Ինչքան աճելի է, որ եկանք մեր հայրենակից է Բելգիայից, եկել էստեղ տուն ուղող առնել։ Հա, նոր ճիշտ է, Բելգիայից, հա, մեր ազգականուհին է եկել,
Ձեր խորհրդին է հետևել, թե ոնց։ Մենք բոլորին ենք գնում, մենք Ֆրանսիայից ենք վերել արդեն։ Մոսկվայից է։ Ես կարող եմ մենի Եվրոպա եք ստեղ սարքով։ Ստեղ դառնալու եմ Եվրոպա։ Կարող է ալևը որ ասում է Եվրոպան Հայաստանի կողքինը ձեզ նկատի ունի։ Ես գյուղի մեջ չօգնի, միևնույնն է, ես տունը։ Հարցը ծրագրի օգնել չօգնելը չի, ես հասկանում եմ որ մեծ աշխով այդ խնդիրը չկա, բայց չէ որ ստեղ քաղաքացի, օրինակ այնտեղ ասեցի Քաշմանդամ տղայի ապրում, չէ՞ Չաուշեր անունը։ Այո։ Չաուշը, ուզում է իր տունը մտնես լավ հիմնանորոգի, էլի ասենք։ Ես Չաուշի հետ էի գնացել սոցիալ։ Իր ինքը որ այդ հասկացա որ այդ պետքա շատ վարձ։ Գյուղի հին բնակիչները։ Ասեց ես հավես չունեմ։ Ինքը ընդհանրապես գյուղից դուրս չի գալիս։ Երբ որ այն սեպտեմբերյան իրադարձություններ եղել են Ջերմուկում, Չաուշը գյուղից ընդհանրապես չի գնացել, որտեվ Չաուշը այս ամբողջ սարերը, արահետները, ամեն ինչ ինքը գիտի, ինքը գիտի։ Այդ Չաուշը այս գյուղի զինվորն է տարիներ շարունակ։ Ինքը այսքան կարծելա, որ ստեղ ավելի է պետքական լինելու դրա համար։ Այո, այո, ինքը ստեղ մնացել է, որտեղ ինքը ստեղ պետք է։ Դե փակու պատու, ասում Չաուշը։ Բայց այդ մարդը ուզում է, չէ՞ սարքի, որ երկու զավակ։ Հա, հիմա այն մարդու հնարավորություններն էլ հավասարազորը այս գյուղում ապրող միջին հա մարդու հա բանը հնարավորություններին հիմի գնում է ասում են դե բան բեր մեր տունըդ վարկի տակ դիր այս գյուղում այս տունը իշխան է 3 միլիոնով են 3 միլիոնով են առել բան 2 միլիոն 800 2 միլիոն 800 ինչ գրավ դնի հենց գրավ դրա մի հատ լավ դուր առնեք մի հատ լավ դարպաս որտեղ սարկեք այդ թիմն ա լինելու Ինչը գրավ դնի։ Հա պետությունը աջակցում է, առաջարկում աջակցում բանկերը, իմ կարծիքով այո, հենց բանկերն են այդտեղ ինչ որ մուխլոժանում, որը պետքա քննարկել։ Ու կխնդրեմ ժողովուրդ ջան, ելի եմ խնդրում, տարածեք, անպայման տարածեք սա մեկ, եւ երկրորդ, սահմանամերձում ուրիշ գյուղերում ապրող եթե կան քաղաքացիներ, որ այս նույն խնդրին հանդիպում են, կխնդրենք որպեսզի կապվեք ինձ, հա։ Ովքեր օգտվել են։ Հոփ հասարակական կազմակերպությունը, հանրային օրակարգի պաշտպանություն։ Facebook-ով որ գրեք, կայքը կա։ Այնտեղ կարող եք գրառում անել, եթե այս նույն մեծ հասկանանք, արդյոք բոլոր սահմանամերձ գյուղերում է այս խնդիրը, թե հատկապես մի ուղղությամբ է ինչ որ խնդիր։ Կարող է, չգիտեմ, մարդիկ են սխալ բանկիրների հանդիպել, էլի։ Մենք հասկանանք ամեն դեպքում։ Մենք Երևանում ենք բանկ գնացել։ Ահա, Երևանում են բանկ գնացել ընդ որում։ Պարտչունի որտե՞ղ։ Խնդրում եմ, ժողովուրդ ջան, եթե կլինի նման բան, նման օրինակ բաներ, որ թղթերը ամեն ինչը ճիշտ է, պահանջվող փաստաթղթերը ճիշտ է, ու նման հարցադրում առաջանում, որպեսզի մենք էլ կարողանանք մեր կողմից, որպես հասարակական կառույց, հարցում անել կառավարությանը հասկանալու համար նման պարագայում ինչ է ինչի կարող է ամեն ինչը լինա ուղղակի մենք ճիշտ չենք հասկանում չգիտեմ կարող է եւ բաց կա այդտեղ կարող է եւ սաբոտաժ կա այդտեղ եւ այլն եւ այլն այսպես ես էլ եմ խնդրեմ գյուղի ճանապարհը էլի ասֆալտապատ մաքուր սիրուն շատ լավնա ժողովուրդ ես չգիտեմ կստացվի այստեղից դուրս գալուց էլ նկարեմ որ տեսնեք ինչի հիանալի տեղ են այ եթե այստեղ լինեն փոքրիկ հյուրատներ Կածանային ቱրիզմը սենց է զարգանում։ Իսկ այսօր աշխարհը գնում է այդ ճանապարհով։ Այն երկրները, ովքեր ունեն Հայաստանին մոտ կամ նման ռելիեֆ, այնտեղ զարգացնում են կածանային ቱրիզմը։ Այդ համ տարեցներն են ընդ որում օգտվում, համ մի փոքր, ասենք չգիտեմ, մի փորա կցել մարդու, մի քիչ մի արի, մի հատ մեծ կրուկա տալիս։ Այսքան այդ կածանային ቱրիզմը շատ լավ է այսօր զարգացող գյուղերի։ Գյուղով։ Ճիշտ ճան, եթե ցանկանաք մեր հետ կարող եք շրջել։ Ու գյուղացիները իրար մեջ հարևանությունը հայավարի։ Հա, շատ է հարևաններ ունենք, շատ լավն են։ Ես մի ճանապարհն է, հա, երևի։ Ինչ որ գյուղամիջան ուրիշ ճանապարհն է։ Գյուղապետարան։ Ահա։ Այն կողմից երկու կողմ գնում են, տներ են ու վերջ։ Ահա։ Ահա, այ կոնակ է տանը։ Ստեր։ Նա էս իրանց կողմն է, այնտեղ մարդ չի ապրում։ Իրան գալիս են մենակ այդ ամռանը կամ այդ ընկույզի սեզոնին հավաքում են։ Ինչ աճում է ստեր։ Ստեր ընկույզ աճում, նուշ աճում։ Ամեն ինչ աճում է, ծիրան,
սալոր, տանց, ինչ տնկես աճում է, ջուր կա, շատ ջրարատ տեղա, ճիշտ այս տարի մի քիչ այդքան էլ ջրարատ չի, բայց ոչինչ, ձմռանը շատ ձյուն է լինում, շատ սիրուն է, շատ սիրուն է. Այն ծրագրից կուզեք խոսեք, թե այդ առանձին օր? Կարելի է? Իհարկե, ինչի՞ չէ. Հա, ես ուրեմն չարաշահում եմ գնելի բարությունը, ու ասեմ, որ այդ տունը, որ մենք սարքենք, մենք միևնույն այրան սարքելու ենք, ու գնելը կարթում էր մտքերս, այնտեղ լինելու է փոքրիկ տնակներ ու հեքիաթային փոքր այգիա լինելու, այնտեղ ապրելու է ձմեռ պապին. Ձմեռ պապիկի տուն են ուզում սարքեն, հասցեով, ու գալու են հյուր ձմեռ պապիկին, իրական կյանքում, ամառ ձմեռ, կենդանի, ամառ ձմեռ, ամառ շորձիկներով, մեղուներին կերակրելուց, ձմռանը ձյունը մաքրելուց, ամառը ձմեռվա նվերները պատրաստելուց, այո, շատ հետաքրքիր, այսքան կարող են երեխաները, արշավներ են լինելու, երեխաները գալու են, դե որովհետև բան, Լապլանդիա գնալ չեն կարա, այն բիլիկի ուսուցիչն էլ փակվեց, մնաց ազնվերը, այսպես ուրեմն, տեսեք, օրինակ այս մարդիկ չեն ուզենա իրանց տունը սարքեն, ուզենա չէ, երբ է ուզենա, այստեղ ապրում է մեր գյուղից պատերազմի հաշմանդամ տղա, հիմա մյուս եղբայրն է ծառայում, ինքը վերադարձել է, վիրավոր է եղել, այն լճակը ինքն էր ձկներին բազմացնում այդտեղ։ Հա, վերադառնանք մեր ձմեռ պապիկին։ Ձմեռ պապիկը շատ լավ ծրագիր է լինելու։ Այսինքն են երեխաները, որոնք որ կարելի է զարգացնել տուրիզմը, որ մարդկանց անցուդարձը գա դեպի այս կողմ սահման, որ գյուղը մի քիչ կենթանանա, որտեղ գյուղում մարդիկ մեղվաբույս, բայց ինձ որ լսեք, ձմեռ պապիկ չէ կանի, ավելի հայկական ավանդական, կաղանդ պապիկ կանեք, դե մի քիչ ձմեռ պապիկ, հետո խնդիր չի լինի, բա ամառը խիչի հալում ձմեռ պապին, չի լինի տենց խնդիրը, գումարես դրան, ավանդույթը կսկսի քիչ-քիչ վերականգնվել, դե հա, միտքն է, հա, ավելի հետաքրքիր կլինի կաղանդ պապը, ուղղակի պետք է մետ այդ ավանդական բաները, այնտեղ կաղանդ պապը գալիս է նվերներ, այնտեղ ինքը Չիրուչամիշ կոնֆետ գալիս է, ու խրատների տեսքով այրան նվերներ, դե լավ փոխտանք հեռուստացույց էլ կտա, ինչ եղի կաղանդ պապին, մի քիչ իրեն զարգացնենք, կտեսնենք, դա ծրագիր է, պենց որի վրա մենք հիմա աշխատում ենք, ծրագիր են գրում, այդ բիզնես ծրագիր, իմիջած լինելու սոցիալական ձեռներեցություն, որպեսզի սոցիալական կոմպոնենտ ունենա անպայման, որ նպաստի գյուղի սոցիալական զարգացմանը, որպես շահառու գյուղն անդրված, իր բոլոր հոգսերով, ու նպատակը սահմանամերձ գյուղը ամրացնելն է ու ներքին արտագաղթը կանգնացնելը, որովհետև մարդիկ չունենալով ստեղ աշխատանք, չունենալով ասենք երիտասարդներին հետաքրքրություն չկա ստեղ մնալ, իրանք չունեն ոչ զբաղմունք, ոչ ուսման, հեռու է, չունեն ոչ մարզական ինչ-որ միջոցառումներ անցկացնելու տեղ, ոչ գրադարան, ոչ մարզակ դաշտել փոքր թեկուս չկա, բունիկ ընդհանրապես ոչ մի բան չկա, դա մի փոճուր կա, իսկ սովետական միության ժամանակ եղել է, թե եկեք սովետական միության ժամանակ եղել է կուլտուրայի կենտրոն, հեսա ցույց կտամ, որը հերթական զոհված կուլտուրայի կենտրոններից մեկը կլինի, թե լավ վիճակում է, շատ բաց զոհված է, հա, կոնտրոլի մի հատ ճակատիցը խփած, ինքը հա շատ բաց վիճակում է, այդ երեխեքը զբաղվում չունեն, այս են գետնա, որ ձեր հողի մոտով է, այս են հող երկու գետեր են անցնում, ու գյուղը կղզեի նման հայտնվում է գետերի մեջ, այդ ատեք ստեղ կամուրջ է փոքր, սենց բաժանվում է ոնց որ երկու մաս է, սպորտային ոչ մի բան չկա, մեր նպատակներից մեկն էլ էտա, օրինակ Վիկտորը լողով է զբաղում, լողորդը, եթե երևի չեք տեսել, ինքը ստեղ գրանցվել է ու մասնակցել է անցած տարի Սևանում լողի մրցումներին վարչապետի, ու երրորդ տեղն է գրավել իր տարիքայինում, ու ամենա, հիմա կասեմ շարունակությունը, ինքը իր տարիքային խմբում ամենամեծն էր, երրորդ տեղն էր գրավել, բայց ինքը
Et anum er nra hamar Vahot Zori anumits er handes galis vor ushadrutyun gravi. Nakh vor erekhek ushadrutyun graven, yekorte karabarutyun ushadrutyun gravi. Oy hima mer Vahot Zorum logavazan a karutsvelu. Oho. Menk et patsarra duk ek egel. Vorov hetev menk et tesek inch siruna. Esish tortsut mer. En hava che, es meka, a es meka hava. Hav che es meka. Ei, nu pot să Sira Marga. Sira Marga, poker așchis. Nu, e din Sira Marga. A, e hava, hasca de alea. Este un vacarum. Este un vacarum, e? Un vacarum. E ma cădarna ban. E sa darum, e sa caris că intră în lunță. Barcelona, glav, e sa cișnic. Ha? Cultura în centrală. Ai mărturisit că poți să ne bazăm în vânăre, Ai este martnic sau nu pe nesti? Ai e hoteli meci. Iun ca articov, chiar încă mi ieră sunt arop când bucă e ca. Aha. Sens meci, doamne, ai e ca în casa în meci eu am meci. În meci. Mă zgura pe tarana? În meci, în meci, în în jamanek mă sor banlin, în setke ca în ce vor? Soh sectore în sa. Mama cea. Ai chestia. A mai zgiu apetane, e tare, net carusel ca. Asmec voci în bancica. Ești ce-am făcut. Ha, să zic, jetonul, va? Իսկ գյուղապետի հետ հարաբերությունները, շփումները ձեր գյուղից է հենց? Հա, մեր գյուղից է։ Մենք իրար այտենց շատ չենք հանդիպում, որովհետև գալիս ենք մենակ ոչ աշխատանքային օրերին, այդ վերակառուցման հետ կապված, մնալու տեղ չունենք, այնպես առանձնապես շփում չունենք, բայց ըստ խանութը փակ է։ Ահա, այսպես նոր էլ դրած է, չէ՞, զգացում եմ, որ նոր է դրած։ Am în îndepărs nerică tarma. Este pe baner? Este pe baner. Ես Հայաստանում ոչ մի գյուղում մինչև հեղափոխությունը չեմ տեսել. Իսկ ես իմ կարծիքով գրեթե բոլոր գյուղերը, երևի 10% գյուղերում չեմ եղել. Սա էլ կուլտուրայի տունն է, ժողովուրդ։ Ես երիտասարդական։ Հա, երիտասարդական պալատը, ասպես ասված։ Այսենց են վարվել ժամանակին մեր մշակույթի հետ, այսենց, այսքան է պետք եղել մշակույթը, այսքան, այսօր որ խոսում են մենք հայկականությունը, չգիտեմ, թուրքեր, այլ Հայաստանի հետ ես ինչ եք անում, խնդրեմ ինչ են անում, Հայաստանում երևի մշակույթի տների կամ երիտասարդական պալատների 99%-ը վարի են տվել 30 տարվա մեջ։ Մշակույթ պահող հաստատությունը, մշակույթ, որը ձևավորում է քո ազգությունը, քո տեսակը, քո լեզուն, քո դասյարակությունը եւ այլն եւ այլն։ Ու մի հատ էլ սիրում հետաքրքիր բան տեսա, ժողովուրդ ջան, իսկ սա կանգ առնա։ Կանգ առ կա գյուղով, գալ, կանգ առ կա գյուղով։ Լավնա, չէ՞։ Սկական տրանսպորտաստումա։ Ոչ։ Կանգառը բաց կա, տրանսպորտ ինչ է ցանում։ Մենք ունենք մի հատ ավտոբուս, որը որ բարերարների միջոցով
տրամադրվելա ուղին երեխաներին դպրոց մանկապարտեզ տանելու համար մի քանի տարի առաջ ավտոբուսը այդ իրոք ուսումնական տարվա ընթացքում տեղափոխում է երեխեքին դպրոց Խնձորուտ այնտեղ են դպրոց գնում ու զառիթափում մանկապարտեզ են գնում դե հիմնականում սենց տեղերում այդպես է բայց այս մոդուլային դպրոցների ծրագիրը լավն է ոչ դե բայց երևի մեզ դա չի վերաբերում դա պետք է համայնքի կարող է չվերաբերի հա շատ փոքր դրանով ես հասկացա որ մարտիրոսում պիտի լիներ այ որ մարտիրոսում մենք մի նպատակ ունենք որ այս ամբողջ գոտին ակտիվացնենք ասի մարտիրոսը հիշեցի չեմ կարաչ ասեմ հիմա ասեք մարտիրոսում կա դիմափոր եկեղեցի որը 13-րդ դարի է 1286-84 թվի սարի մեջ որը որ գեղարդից հետո իր մեծությամբ երկու եկեղեցի սարի մեջ ու դրսից չգիտես տեսնում այնտեղ եկեղեցի կա ուղղակի մի փայտի դուռ է իր ներսը շատ շատ լացելու վիճակ ավերված Ո՞տեղ բացվալ տան, նայ, չէ, արի, արի։ Հասկանում եք։ Արի, եկեք։ Այդ այ երբոր գան, երբոր գան տուրիստներ, երբոր մարդ շարժ լինի, երբոր այդ ամեն ինչից փող աշխատենք, որտեղ սոցիալական ձեռներեցություն ա լինելու։ Լինելու ա բիզնես, որը պետք ա նպաստի սոցիալական խնդիրների զարգացմանը։ Այդ բոլոր գյուղերը կզարթնեն ու էլի նոր բաներ կհիմնվեն նոր ստեղծագործական մոտեցում այո ու այդ ամեն ինչը նոր շունչ կտրվի այդ ամեն ինչին եթե կառավարությունը լավ ծրագրեր անում բայց տեղ չի հասնում կառավարությունը չի տեղ հասնում ես հիմա ուզում եմ ես խնդրել եի ձեզ եթեր անել բայց ես ուզում եմ իմ խոսքը ասել որովհետև մարդկանց այդ շատ լավ ծրագիրը մարդկանց համար ստեղծված բայց եթե ծրագիրը չի իրագործվում մարդկանց մոտ առաջանում է դժգոհություն ու հիասթափություն չպետք է թույլ տալ որ եթե այսինքն երբեմն քաղաքացին հանդիպում է հետևյալ խոչընդոտներին երբ որ կառավարությունը որոշում է այսինքն կառավարության կողմից կա ցանկությունն էլ հնարավորությունն է քաղաքացին էլ պատրաստ է օգտվել, բայց այն մեջտեղը ինչ որ խոշնդոտներ, թղթաբանություններ, մակուլատուրա եւ այլն, ինչ որ պատնեշներ են ստեղծվում, որ այդ ծրագիրը չիրականանա, ես կարծում եմ դա պետքա այդ մասը պետքա վերացնել։ Ինձ կարծիքով այդ մասը հենց հանրային վերահսկողության մասով կարավել։ Պետքա մարդիկ չվախենան դրա մասին բարձրաձայնել։ Գնան իրանց այդ խնդիրները լուծելու հետևից, որտեղ որ լուծեն, ուրեմն հետո մի ուրիշ խնդիր էլ կա, մեր մոտ գիտեք ոնց է, ոնց որ սենց է, ասենք եթե ես հիմա օրինակ լուսաբանում եմ սա, եթե դա չի վերաբերում, չգիտեմ, քաղաքում ապրողին, ինքը էլ չի տարածում, չի հետաքրքրում, չի միանում այդ բարձրաձայնման process-ը, այ երբ որ իրանա վերաբերվում, այն մյուսը չի բանալ, բայց այ հենց այստեղ է, որ հանրությունը իսկապես եթե ուզում է արդյունք ստանա պիտի բոլոր պարագայում միասնական գործի եթե դա լավ գաղափար անկախ նրանից իրեն վերաբերում է թե չի վերաբերում անտարբերությունը ամենավատ բանն է ինչը որ մեզ խանգարում է միասնականություն ես այդ բառը այդքան չեմ սիրում ուղղակի պետք է անտարբեր չլինել կողքինի դիմացինի դրացու նկատմամբ ու վերջաման չի տեղական լինի Կարծում եմ, որ ամեն ինչ գլուխ կբերեմ, ու շատ շնորհակալ եմ դիմել ջան, որ այսքան երկար ճանապարհ եկաք, շատ անչափ շնորհակալ եմ. Ձեզ ենք շնորհակալ ես ջերմության համար, մեզ ծանոթացնելու համար գյուղին, եթե մեր քաղաքացիները ուզում են, կարելի է եւ որոշում կայացնել առաջանալ մի հատ մարտիրոս։ Վայ, այնքան հրաշք տեղ է։ Գնանք մի հատ այդ կգտնենք մենք։ Այդ փոքր ավտոն չէ կարողանա գնալ։ Ասեմ ինչի, կփչանա լրի ջարդուխում։ Այդ եկեղեցու ճան, չէ, մարդուս գնաք, բայց դեպի այդ սարերի մեջ է, այնտեղ լրի քարոք հանդա ճան։ Իսկ ոտքով շատ երկար է։ Հա, հա։ Մեծ ջիպա պետ։ Բան էլ իրենց քաղաքին բարձրացրած պետ։ Վիլիս։ Հա։ Ուրեմն այդ մենաս մյուս անգամ։ Հենց որ
Sfântul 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 Nu, caruițner, gone, voroncor, mega voroțunune, iete voci anzic. Ce? Mi-a camit scrisem. Tu, checherețul, deme, hosum, a, checherețul, varie, tavel, ova inci dem, cam ova inci com, oameni inci mente. Georgian, ștara caluțun, am peratar ditelu hamar, de harsa harsca țang, inci navera belvom, am cam în martic, ofker, ca o renețet, hatvață. Առանձնացնելու տարածել ավելի շնորհակալ կլինենք, որպեսզի պատկան մարմինները, ովքեր որ կդիտեն ստիպված չլինեն ամբողջը դիտելու վրա շատ ժամանակ ծախսել, բայց գոնե այդ խնդիրը որպեսզի բարձրացնենք. Շնորհակալություն մեզ հետ լինելու համար, համեցեք նոր ազնաբերդ յուղ, ուղղակի կարող եք շրջել ու գյուղի մարդկանց հետ զրուցել, վստահաբար ձեզ այստեղ ինչ-որ գումար ծախսելու անհրաժեշտությունը չի լինի, սուրճը կա, ջուրը կա, միրգը կա, բայց ձեր անցու դարձով կսկսենք նաև մյուսներին կապել, ինչի կապել գյուղի հետ, համայնքի հետ, ինչի արդյունքում, որ սահմանամերձ գյուղը կարա սկսի արթնանալ, կարա դառնա գրավիչ ապրելու համար, ու Թուրքի համար մի հատ նոր ոտքի տեղ չի բացվի, որովհետև այն գյուղերը սահմանամերձ, որոնք որ ներգաղթի, ոնց էր այդ բառը, ներքին արտագաղթի են ենթարկվում, դա մեր թշնամու ջրաղացին ջուր լցնել է նշանակում, բայց միշտ էլ չի, որ կարող ես այդտեղ ապրող մարդուն մեղադրել, որ ինքը չի մնում ու շարունակի ապրել այդտեղ, մենք պիտի բոլորս նրանց համար ստեղծենք թե հնարավորություններ, գոնե լուսաբանելով, գոնե տարածելով այդ բոլոր խնդիրները։ Շնորհակալ եմ բոլորիդ, բոլորիդ լավ, օրեմ մաղթում, ստեսություն։